Նախ բարև ձեզ հարգելի գործընկերներ, շնորհակալ եմ, որ այստեղ եք, իսկապես նաև չափազանց ցանկանում եմ կարևորել այս օրերի ընթացքում, ամիսների ընթացքում ձեր կողմից մշտապես Հայաստանի Հանրապետության, անկեղծորեն եմ ասում, նորագույն պատմության ամենախայտառակ քաղաքական հետապնդման վերաբերյալ մշտապես ձեր լուսաբանումները Սամվել Կարապետյանի նկատմամբ այնինչ տեղի է ունենում արդեն 7 ամիս, իսկապես աբսուրդային է։ Այս պայդրությամբ արդեն Սամվել Կարապետյանի նկատմամբ կրկին կիրառվեց տնային կալանքը որպես խափանման միջոց, որ պատկերացնեք վերաքննիչ հակակոռուպցիոն դատարանի որոշումը ենթադրում էր կրկին կալանքի ռեժիմը։ Եվ այն դատական նիստը, որը գործընկերների հետ ունեցանք 14 ժամ տևողությամբ, դատավոր Դոլմազյանի նախագահությամբ, կրկին հանգեցրեց նրան, որ տնային կալանքը կիրառվեց որպես խափանման միջոց։ Իհարկե նաև այն սահմանափակումները, որոնք կիրառվել էին հրապարակային խոսքի առումով, դրանք վերացվել են։ Եվ այդ վերացման սկիզբը իհարկե արդեն դրել էր հենց վերաքննիչ հակակոռուպցիոն դատարանը։ Իրավիճակը հետևյալն է, այն, որ Սամվել Կարապետյանի նկատմամբ ընդհանրապես որևէ խափանման միջոց պետք է կիրառված չլինի։ Այն, որ այստեղ ընդհանրապես գործ չկա, բայց կա 7 ամսից ավելի տևող ամենաինտենսիվ քրեական հետապնդումը, դա հայտնի է բոլորին։ Այն, որ Սամվել Կարապետյանը 7 ամիս առաջ հստակ գիտակցում էր, երբ տան դիմաց եկել էին 100-ից ավելի ոստիկաններ, որպեսզի իրան բերման ենթարկեին, խուզարկություն իրականացնեին եւ այլ, բոլորի համար պարզ էր ինչ էր կատարվելու։ Բայց Սամվել Կարապետյանը, որպես ուժեղ մարդ, որպես ուժեղ հայի տեսակ, բնականաբար պատվով չնայած այդ ամեն ինչին 7 ամիս տևող կալանք ունեցավ, որը իդեպ կալանքը եւ տնային կալանքը նույն կալանքն է եւ այն հիմա էլ է շարունակվում։ Իրավիճակը սա է։ Վարդապետյան, խնդրեմ մի փոքր մանրամասնեք հրապարակային խոսքի սահմանափակումը, որ համվել է, դա ինչ է ենթադրում։ Տեսաուղերձով կարող է արդյոք թե էլի փաստաբան։ Որոշ մանրամասներ կներկայացնենք առաջիկայում, բայց առնվազն, երբ գտնվում էր Սամվել Կարապետյանը քրեակատարողական հիմնարկում, մի շարք հարցերի վերաբերյալ իր հրապարակային խոսքը դուք լսել եք, դուք լուսաբանել եք, մեր հանրությունն էլ դրան հավուր պատշաճի արձագանքել է։ Առնվազն այդ ձևաչափի տեսանկյունից խնդիր չի լինելու։ Մնացյալ մասով լրացուցիչ իրազեկումներ դեռ առիթ կլինի տրամադրելու։ Պարոն Վարդապետյան, դեկտեմբերի 30-ին գրավ էր կիրառվել, այս դեպքում գրավ եւս համակցված կիրառվել է, բացակայելու արգելքը եւս կիրառվել է, իսկ թե արդեն մնացյալ հանգամանքների վերաբերյալ, նույն սկսած մեղսագրվող արարքների, հիմնավոր կասկածի այլ հարցերի մասով, մենք երբ կունենանք ամբողջական դատական ակտը, մանրամասն լրացուցիչ դրան կանդրադառնանք։ Մի բանը հստակ է, որ Հայաստանի Հանրապետությունում մենք ունենք ընդհանուր առմամբ մարդասիրության ճգնաժամ։ Այն, որ մեզ մոտ քաղաքական հետապնդումները, այն, որ քաղաքական բանտարկյալների թիվը իսկապես ռեկորդային է, դա արդեն հայտնի է բոլորին, բայց մենք ունենք նաև մարդասիրության ճգնաժամ։ Այն, ինչ տեղի ունեցավ 2026 թվականի հունվարի 16-ին, երբ Սամվել Կարապետյանը գտնվում էր բժշկական կենտրոնում, իր հիվանդասենյակում եւ այդ պայմաններում քննիչի եւ դատախազի գործողությունների, ինչպես նաեւ վերաքննիչ հակակոռուպցիոն դատարանի, որը ամբողջությամբ տեղավորվում է քաղաքական հետապնդման այս աբսուրդի մեջ, գալիս են եւ ներերակային ներարկումը ընդհատում են փաստացի, բայց այստեղ պետք է անկեղծ լինեմ, որ հենց ինքը Սամվել Կարապետյանը գտնվելով հիվանդասենյակում, երբ տեսավ ոստիկաններին, իր առաջին գործողությունը այն էր, որ ինքը հենց նաեւ անջատեց համապատասխան սարք։ Հենց ինքը եւ ասեց գնացինք։ Սա էր իր արձագանքը, սա էլ հերթական անգամ, կարծում եմ նաև մեր հայրենակիցների համար, ովքեր նաև արդեն պատկերացում ունեն Սամվել Կարապետյանի մասին, իր տեսակի մասին, կարծում եմ դա կանխատեսելի էր, որ այդպիսինն է լինելու իր արձագանքը։ Ասելով գնացինք։ Ոչ թե ասելով, թե ընդհանրապես սա ինչ է, իհարկե մենք պաշտպաններով անկեղծ եմ ասում, եթե հնարավորություն ունենային, կցանկանայի, որ այդ տեսարանը ընդհանրապես չտեսնեի կամ հիմա մոռանայի։ Բայց դա է եղել իրականությունը։ Սա է եղել իրավիճակը, որում մենք փաստացի ամեն օր ապրում ենք ու փորձում ենք իրավաբանական գործունեություն իրականացնել։ Սա աբսուրդ էր, հարգելի գործընկերներ։ Սա մարդասիրության ճգնաժամն էր։ Բայց ունենք նաև այն փաստը, որ Սամվել Կարապետյանի տեսակը այդպիսինն է։ Պարոն Վարդապետյան, բողոքարկվեց դեկտեմբերի 30-ի որոշումը, այս դեպքում ինչ սպասելիքներ ունեք, նորից կբողոքարկեն երկամսյա կալանք, այսպես նորից չկա։ Իհարկե ամենայն հավանականությամբ նման զարգացումները սպասելի են, բայց բոլոր դեպքերում կարող եմ մի բան ասել, որ ցանկացած ապօրինություն
Նույնիսկ ամենամեծ ապօրինությունը, որը Սամվել Կարապետյանի նկատմամբ տեղի ունեցողն է, ունի սկիզբ եւ ունենում է վերջ։ Եվ վստահաբար իր վերջը ունենալու է։ Այս քաղաքական հետապնդումը ի վերջո դադարեցվելու է։ Այլ հարց, թե դրա բացասական հետևանքները մենք ինչքան ժամանակ ենք տեսնելու։ Մենք ինչքան ժամանակ ենք կրելու։ Մենք ինչպես ենք պատկերացնելու, որ օտար երկրա ներդրողը ուզենա գալ Հայաստանում մի ինչ-որ բիզնես գործունեություն ծավալել։ Երբ իրենք տեսնելու են, որ աշխարհահռչակ մեր հայրենակիցներից մեկը, ով Forbes-ի ցուցակում է, ինչեր է տեղի ունենում իր նկատմամբ, ով Հայաստանի Հանրապետության համար փաստացի բացառապես լավն է արել։ Ես օրինակ իսկապես այս վերջին շրջանում երբ տեսնում էի մի քանի հրապարակում, օրինակ Հեցի հետ կապված, հա, Հեցի գործարքի վերաբերյալ խոսում են մարդիկ, որոնք 2015 թվականին միգուցե դեռևս ուսանող են եղել։ Սամվել Կարապետյանը 2015 թվականին Հեցի սնանկացումից փրկողն է եղել, լինելով այդ ժամանակ էլ Forbes-ի ցուցակում։ Մի քիչ տրամաբանություն է պետք ունենալ ամեն մի նույնիսկ աբսուրդային ճակերտներում միտք արտահայտելիս։ Իսկապես մի քիչ ողջամտություն պետք է ունենալ։ Բայց նաև մյուս կողմից այս ամենը միգուցե եղավ պատե առիթ, որ մեր հանրությունը նաև շատ ավելի հստակ պատկերացնի որոշ հանգամանքներ, շատ ավելի ակնհայտ տեսնի ապօրինությունների ծավալը եւ միաժամանակ շատ ավելի լավ տեսնի Սամվել Կարապետյանի ուժեղ հայի տեսակը։ Վարդանյան, քանի որ առողջական կապված է, խոսեցիք ինչ է պատրաստվում, ինչ է տեղի ունենալու, կրկին Սամվել Կարապետյան տեղափոխվել է բուժհաստատություն, թե տանը բուժում։ Դրա վերաբերյալ լրացուցիչ եւս կիրազեկենք այն, որ դեռևս Սամվել Կարապետյանը ստացիոնար բուժման կարիք ունի, դրա վերաբերյալ կամ բժշկական հավուր պատշաճի փաստաթղթեր։ Դրանում երկրորդ կարծիք չկա։ Մեխանիզմները կհասկանանք, որովհետև ի վերջո այստեղ միայն մեր ցանկությունը չէ, այնպես է ստացվել, որ ստացվում է նույն քննիչը եւ դատախազը պետք է որոշում կայացնեն անձի պատշաճ բժշկական օգնության վերաբերյալ։ Տեսնենք ինչ որոշում են կայացնելու։ Բայց մի բանն է ամենահստակը, Սամվել Կարապետյանը առողջական խնդիրներ որպես այդպեսին չի ունեցել մինչև 2025 թվականի հունիսի 18-ը։ Այն ինչ տեղի է ունեցել Սամվել Կարապետյանի նկատմամբ նույն թոքաբորբը, նույն ֆիբրոզը, նույն կորոնավիրուսային համավարակը, մենք այդտեղ տեսնում ենք ուղիղ դիտավորություն իրավասու պաշտոնյաների եւ նաեւ քաղաքական պաշտոնյաների կողմից Սամվել Կարապետյանի առողջության նկատմամբ ոտնձգության տեսանկյունից։ Եվ իդեպ այս պնդումները կատարելու համար պարզապես օբյեկտիվ տվյալներն ենք նայում։ Օբյեկտիվ տվյալները, բայց վստահ եղեք այդ առողջական հարցերն էլ ամբողջությամբ հաղթահարվելու են։ Դա էլ ենք անցնելու ենք առաջ։ Ոնց տարբեր դժվարություններ Սամվել Կարապետյանը հաղթահարել է, սա էլ ավելի հստակ հաղթահարելու է եւ շարժվելու ենք առաջ։ Եվ միջուստով հարցը դեկտեմբերի 30 եւ խափանման միջոցը փոխվել է տնային կալանքի, այդ օրը բացառապես ընտանիքի անդամները, հա, կինը եւ երեխաները այս անգամ փոխվել է արդյոք։ Սահմանափակումը կրկին վերաբերում է մերձավոր ազգականներին, որ պատկերացնենք օրենսդրական կարգավորումը այնպիսին է, որ օրինակ Նարեկը Կարապետյան հիմա չի կարող տեսակցել իր հորեղբորը։ Աբսուրդ է, իհարկե աբսուրդ է։ Նրանք ինչի համար նման սահմանափակում նախատեսվի։ Այդտեղ էլ ինչի համար հարցի պատասխանը կարելի է միշտ գտնել քաղաքական հետապնդման տրամաբանության մեջ։ Ուղիղ։ Լավ, ի վերջո ինչ խնդիր կառաջանա, եթե Նարեկը Կարապետյան տեսակցի իր հորեղբորը, Սամվել Կարապետյանին։ Ինչա լինում այդտեղ։ Ինչն է անհանգստությունը։ Բայց այդպիսի անհանգստություն ունի քննչական մարմինը, դատախազությունը, օրվա իշխանությունները։ Քաղաքական հետապնդումը ընդհանրապես միշտ է աբսուրդ։ Եթե աբսուրդ չլինի, քաղաքական հետապնդման կարիք չունես։ Այլ հարց, որ Հայաստանում այս գործով քաղաքական հետապնդման, ֆանտազիայի, աբսուրդայնության սահմաններ չկան։ Սահմաններ չկան, բայց դրանք բոլորը հաղթահարվելու են։ Մեկ վարքյան թող ոչ մեկ չկասկածի։ Պարոն Վարդանյան, ինչպես հասկանում նախաքննությունը ավարտվելու միտում չունի։ Դուք բացառում եք, մի շատ կարևոր բացահայտում ունեմ անելու, հարգելի գործընկերներ, շատ հետաքրքիր։ Հիշում եք, մենք ունեինք 53 քննիչներից բաղկացած քննչական խումբ։ Երբ կալանքի միջնորդությունը ներկայացնում են, այսինքն տնային կալանքի միջնորդությունից հրաժարվում են եւ ներկայացնում են նորից կալանքի միջնորդություն, երբ ծանոթանում են գործի նյութերին, բարձվում է ինչ։ Ուրեմն քննչականը եւ դատախազությունը ասում են շատ ինտենսիվ գործողություններ դեռ ունենք անելու, բայց 53 քննիչներից բաղկացած խումբը այլևս 22 քննիչներից է բաղկացած։ Երևի 53-ով այնքան շատ աշխատեցին, որ հիմա պետք է էլ ավելի շատ աշխատեն, բայց 22 քննիչ են դառնում։ Հասկանում եք, այսպես տեխնիկական, այնքան
անհասկանալի մեղմ ասած, աբսուրդային վարքագիծ ունեն։ Պարզ է, չէ, 53 քննիչով, եթե ուզում եք նախաքննություն անեք, 1 ամիսն էլ է ձեզ բավարար։ 22 քննիչով լավ 2 ամիսն է ձեզ բավարար, բայց դեռևս նախաքննության ավարտ չկա, որտեղ ամեն կերպ ցանկանում են, որ մենք դռնբացության կարգով այս աբսուրդը չներկայացնենք, ամեն գնով։ Բայց ի դեպ, այդտեղ էլ մի խանգարող հանգամանք կա իրենց համար։ Օրենքը ի վերջո դրա համար էլ է լուծումներ նախատեսում, դրա համար էլ է ժամկետներ էլ նախատեսում, իհարկե Սամվել Կարապետյանի գործով ոչ օրենք է գործում, ոչ իրավունք, բայց ամեն դեպքում այդտեղ էլ լուծումներ կլինեն։ Դա անխուսափելի է։ Նաև ի վերջո ձեր կողմից հանրային արձագանքը սրան, կարծում եմ եւս չափազանց կարևոր է, որովհետև այն, որ պարսավելի երևույթ է, 7 ամսից ավելի իբրև նախաքննություն ներկայացնելը, դա կարծում եմ եւս որոշակի զսպող նշանակություն կունենա։ Ինչ ժամկետ կա, որ իրենք այլևս չեն կարող ձգձգել նախաքննությունը եւ պետք է արդեն որ պատկերացնեք քրեական դատավարության օրենսգիրքը առավելագույն ժամկետներ է նախատեսում, դրանցից մեկը օրինակ այս դեպքով կարող է լինել 10 ամիսը։ Բայց դա որ պատկերացնեք առավելագույնի առավելագույնն է։ Առավելագույնի 53 քննիչներով հիմա արդեն 22, երևի շատ դժվար վիճակում են, շատ։ 53-ով չկարողացան, դրա համար որոշեցին թիվը պակասացնել։ Լավ, ամոթ է իսկապես։ Շնորհակալ եմ հարգելի գործընկերներ։ Որպես այդպեսին այս փուլում դեռ չկա։ Լրացուցիչ կիրազեկենք, ձեզ էլ շատ շնորհակալ ենք, շատ։ Կարապետյանը որևէ բան չի փոխանցել, որ ձեր միջոցով դուք կարողանաք։ Կարծում եմ դեմքին ժպիտը որ տեսակ եւ ակնհայտ է նաեւ, թե ինչքան է կարեւորվում մեր հայրենակիցների աջակցությունը։ Չափազանց եւ ինքը միշտ դրանից տեղեկացված է եղել եւ միշտ դա չափազանց կարեւորում է։ Եվ իսկապես չնայած այս աբսուրդին, այս ամենին դուք տեսաք միշտ ժպիտը դեմքին, միշտ։ Շնորհակալ եմ գործընկերներ։